հովական առաքելության գործնեության ընթացքում շատ կարևոր են երկխոսությունը, հոգևոր հովիվ և հավատացյալ։ Քահանան միայն ինք իրենով քահանա չի կարող լինել։ Քահանայի կողքը իր ծառայության մեջ պիտի լինի հավատացյալը, որպեսզի օրհնություն խնդրի։ Քահանան ամեն վարկյան հիշի, որ ինքը օրհնություն կրող մարդ է։ Իր ձեռքը պիտի միշտ մաքուր լինի, աչքը պիտի միշտ օծյալ լինի, միրոնաբույր լինի, և այդ աչքը հավատացյալը համբուրելով օրհնություն ստանա, որի շուրթերից պիտի միշտ աղոտ քնչի։ Ես վստահ եմ, որ ամեն առավոտ, երբ որ նույն ժամին զանգը հնչում է, գուցե մարդիկ չեն գալիս, եղան վկայություններ, որ ասում են մարդիկ, բայց տերյալ մենք այդ պահին մի հատ խաչ ենք անում, կամ ասում ենք փառքես տեր ասված, այսօր է զանգերը հնչեց։ Այսինքն քահանան, հովիվը ինքը իր գործը պիտի անի, հրավիրողը, եկեղեցին լցնողը և այդ պահողը, աճեցնողը Աստված է։ Հինգ վեցերորդ դասանի դեռ երեխա էի և հայնասիրական գրքեր կարդալու ընթացքում իմ մեջ ծնվեց սեր շարունակել ուսումը եկեղեցում։ 10-րդ դասան ավարտելուց հետո ընդունվել եմ ճեմարան։ ԵՐԿՈՒԱԶԱՐՀԻՆԳ թվականի սեպտեմբերի 25-ին Վարագա Սուրբ Խաչի տոնին միապար հոր օրհնությամբ ստացա օրհնություն, ձեռնադրվեցի քահանա և արդեն ծառայությունս բերում եմ ավելի քան 12 տարի է որպես քահանա։ Վերջին 6 տարիները ապրում եմ և ծառայում եմ իմ ծննդավայր համայնքում հարակից 4 գյուղերի հետ, օրը 24 ժամ, շաբաթը 7 օր իմ ժողովրդի հետ եմ, իմ համայնքի մեջ եմ։ Հոգևոր հովությունը, հոգևոր հովի կերպարը պարզապես աշխատանք կամ ծառայություն չէ, դա պատասխանատվություն է, և որևէ մեկը եթե ունի Աստծո կողմից իր մեջ դրված ձայնը, որ կոչում ենք խիղճ, դատավոր, եթե ունի այդ ձայնը իր մեջ, այդ խիղճը իր մեջ, չի կարող հանգիստ ապրել և ասել, որ ինձ մոտ ամեն ինչ կարգին է։ Ինձ մոտը հոգևորականի համար, ինձ համար դա միայն իմ ընտանիքին չի վերաբերում, այլ շրջապատին։ Քահանան թագակիր հոգևորական է, թագ է կրում։ Պատարակի ժամանակ, երբ որ պատարակ է մատուցում, սեղանակից է անմիջապես Աստծո հետ, և իր բոլոր գործողությունները պիտի բխեն այս տրամաբանությամբ սեր, հորդոր, հայրական գութ ու գորովանք իր հոտի նկատմամբ։ Մեր կյանքում, մարդ անհատի կյանքում միշտ սիրո դրսևորման տարբեր այդպես առիթներ են լինում, սեր ընտանիքի նկատմամբ, երեխայի նկատմամբ, սեր պարզապես հակառակ սեռի նկատմամբ և սեր հայրենիքի նկատմամբ։ Թերևս ամենամեծ սահմանումը հայրենասիրության, ինչպես Քրիստոս է ասում, սիրո հետ կապված, չկա ավելի մեծ սեր, քան այն, որ մեկն իր կյանքը տա իր ընկերոջ համար, ուրեմն հայրենասիրության պարագային էլ չկա ավելի մեծ հայրենասիրություն, քան մարդ իր կյանքը տա իր հայրենիքի համար։ Այսօր մեր ժողովրդի առջև նետված մարտահրավերների պարագային կարող ենք ասել, որ հաճախ դժվարությունները հաղթահարելն էլ կյանք տալ է, օրհնելով ապրելը այս հողի ջրի վրա, ստեղծագործ կյանքով ապրելը, ընտանիք կազմելը, տուն ու տեղ ստեղծելը և փորձության առջև չընկրկելը, դարձյալ շարունակել ապրելը, ուրեմն հայրենասիրությունը։ Ինչ որ տեղի ունեցավ այս վերջին ժամանակներում մեր իրականության մեջ, ինձ համար, որպեսզի գնահատեմ, գնահատականը ստամ, շատ կարևոր էր։
պետք էր, անհրաժեշտ էր։ Չկար որոշակյություն։ Համընդհանուր հիասթափություն կար, արտագաղթը գիտենք ինչ չափեր էր հասել։ Կարևորում եմ այս հեղափոխություն այն իմաստով, որ նախ եւ առաջ ոչ թե կառավարությունում անձերի փոփոխություն եղավ, դա էլ կարևոր էր անշուշտ, այլ նախ եւ առաջ մարդկանց սրտերի եւ մտքի մեջ հեղափոխություն եղավ։ Մարդը զգաց, որ ունի իրավունք արտահայտվելու, ունի իրավունք բարձրացնելու եւ պահանջելու։ Սա շատ կարևոր է, բայց այս կետի վրա ես ուզում եմ հորդորել, խնդրել, որ չափ պահվի, համբերություն պահվի, համբերություն դրսևորվի եւ սեր ու հանդուրժողականություն դրսևորվի։ Մեկս մյուսի նկատմամբ, մեր նմանի նկատմամբ։ Առավոտյան ժամը 9-ին եկեղեցու զանգերը հնչում են եւ ժամերգություն եմ կատարում, գիշերային կամ առավոտյան ժամերգություն, եւ այս ճանապարով ամեն աստծո բարելույսի հետ գնում եմ եկեղեցի։ Բարելույս ձեզ։ Բարելույս, բարելույս։ Բնիկ հենց այս գյուղից եմ, պապու պապերից սերված, բոլորն էլ այստեղ են ծնվել, մեծացել։ Եվ ինձ համար շատ նվիրական է, պարտավորեցնող ծառայել իմ հայրենի գյուղում եւ աղոթել իմ պապերի աղոթած եկեղեցում, մշակել իմ պապերի մշակած հողը, սա շատ կարեւոր է ինձ համար։ Մեր գյուղը նաեւ շատ այդպես հայտնի է իր արագիլների բներով, չեմ կարող միանշանակ ասել, շեշտել, թե ինչու է այդպես, բայց ամենակարևոր բաներից մեկը թերևս այն է, որ գյուղի ժողովուրդը շատ բարյացակամ է արագիլների նկատմամբ, երբեք իրենց չեն նեղացնում, բները չեն քանդում, դրա համար տարես տարի ավելի շատանում են։ Ասում են, չէ, ուրեմն երեխաներին արագիլն է բերում, արագիլներն են բերել։ Ես էլ անմասն չեմ մնացել այդ հեքիաթից եւ իմ երեխաներին այսօր գոնե փոքրիկին կարողանում ենք համոզել, որ իրեն էլ է արագիլը բերել, եւ ցույց ենք տալիս, թե կոնկրետ որ ուրեմն էլեկտրասյան վրայի արագիլն է բերել։ Ինչպես ամեն մի մարդու համար, նկարագրելով մարդու համար, իր ընտանիքը իր այն տակուկ անկյունն է, որտեղ թե հոգևոր, ուրեմն հոգնածությունից, թե մարմնավոր ֆիզիկական հոգնածությունից կարող ես գալ եւ հանգիստ զգալ քեզ քո զավակների հետ, ընտանիքիդ հետ, իհարկե եթե զավակներդ հետ թույլ տան։ Հակամաց, ես կամաց։ Զավակներս 4-ն են, 4 տղաներ։ Դե միշտ մարդիկ հա, երբ որ իմանում են, ասում են, օ՜, դեր այ 4 սիմվոլ եւ այլն։ Չգիտեմ, վաղը մյուսօր ինչ կդառնան, կհետևեն իրենց հոր օրինակին, հոգեորական կդառնան թե ոչ, չեմ պարտադրի, բայց ուրախանամ։ Այնուամենայնիվ, ինչ մասնագիտություն որ ձեռք բերեն, կարևոր է որ իրենք պահպանեն իրենց հայրենի ավանդույթները։ Զգամ, որ հայ լինելը, հայ քրիստոնյա հայ լինելը առաքելություն է, միայն հայրեն խոսելը եւ պարզապես հայ իրականության մեջ ապրելը դեռ բավարար չէ։ Բոլոր գործերի գլուխգործոցը երկրագործությունն է եւ հողն է, որ մոր պես միշտ զավակին իրեն մշակողին ծնում է։ Ազնվագույն աշխատանքներ են կարծում հողի հետ աշխատանքը, ոչ մեծ քանակությամբ, բայց նաև մի փոքրիկ հողակտոր ենք մենք մշակում, այգ ենք մշակում, ծառեր ենք մշակում,
այդ տարվա կտրվածքով այգին բերք է տալիս, ճաշակում ենք, բաժանում ենք մեր ընկերներին, հարևաններին, բարեկամներին։ Եթե գյուղում ես ապրում, պիտի գյուղի կյանքին հաղորդ լինես, հարցնեմ ամբողջության մեջ։ Նե, մեղուններին մոտ են ալիս, միշտ ծուխ ենք պատրաստում, աթարի ծուխ գոմախպից, ինքը մի քիչ դառը ծուխ է և սկզբում, երբ որ փչում ենք մեղուների վրա, իրենք զգուշանում են, որ իրենց մոտ կրակ կամ մուխ կա, հրդեհի վտանգ են զգում և իրենց պարկերը լցնում են մեղրով, նեկտարով են լցնում, որպեսզի պատրաստվեն բնազ դինես մոտ, որպեսզի կարողանան փախչել, պատսպարվել մի քանի օրվա պաշար։ Որոշ մեղվապաններ ասում են ճանաչում է տիրոջը, բայց կարծում եմ չէ, չեն ճանաչում, կամ էլ եթե անգամ ճանաչում են, շատ դա նշանակություն չունի խայթել չխայթելու հարցում, որովհետև եթե դու խախտում ես իր կենսա ռիթմը, իր ջերմային կայունությունը, կամ միջամտում ես իրեն մի քիչ կոպիտ կերպով, ինքը անպայման խայթիկ ես։ Խայթելուց չեն նեղվում այնուամենայնիվ, որովհետև առողջություն է վստահաբար։ Պարզապես, քանի որ քահանա եմ և ամեն օր և ամեն ժամ նաև ժողովրդի մեջ եմ, չեմ ուզում ուրաց աչքով ներկայանալ, դրա համար ավելի շատ այդպես պաշտպանվում ենք, որպեսզի շատ անակնկալներ չունենանք։ Լինում են տոնական օրեր, երբ որ եկեղեցին լեփլեցուն է, եւ ի պատիվ իմ համագյուղացիների եւ մեր հավատացյալների, պիտի ասեմ, որ մեր ժողովուրդը շատ հարգանքով, այդպես լրությամբ եւ եկեղեցության պատրաստային մասնակցում է։ Այդ ժամանակ ես որպես քահանա հրճվում եմ Աստծո առաջ, Աստծո Սուրբ Սեղանի առաջ, և երբ որ ծնկում եմ հաղորդություն բաշխելու համար ժողովրդին, դա ինձ համար ամենաերջանիկ պահերից մեկն է, երբ որ կա ժողովուրդ։ Ժողովուրդ, ովքեր ուրեմն կարիք ունեն Աստծո խոսքի, ովքեր կարիք ունեն օրհնության։